Երևանում է գտնվում բրիտանացի վավերագրող, ռեժիսոր Շոկ Մաքալիսթերը, ում հյուրընկալել ենք այսօր մեդիա կենտրոնում։ Իմ հյուրերն են նաև Հայաստանում Մեծ Բրիտանիայի փոխդեսպան Մայես Մորզը, մեզ քիչ հետո կմիանա Ժամանակակից արվեստի ինստիտուտի տնօրեն Նազարեթ Կարոյանը եւ մեր թարգմանությունը կապահովի Թագուհի Թորոսյանը, ով նաև ծրագրի համադրողն է։ Շնորհակալություն, որ այստեղ եք, խոսքը փոխանցեմ պարոն փոխդեսպանին։ Thank you. Good morning, everybody. Ambassador Raves was here just 2 days ago to announce the launch of our British Days in Armenia, which are running throughout the month, with the main focus on this week. And we're running several events under different headlines, all under the banner Britain Is. And one of those is Britain Is Art, and that's why this morning I'm absolutely delighted, as you've said, to welcome what I think is one of the highlights of this week, certainly, and that's to introduce Sean McAllister, who is a British documentary filmmaker. If you haven't seen any of Sean's work, then I really would encourage you to have a look, because he's got the uncanny knack. Well, I think I'll use your quote, Sean. I think you say that your duty is as a filmmaker. Sorry. Yeah, sorry. Yeah, take it. Բարելույս բոլորին, մի քանի օր առաջ արդեն այստեղ էինք պարոն դեսպանի ասուլիսին, ով ներկայացնում էր բրիտանական օրերը Հայաստանում ծրագիրը, որը ընթանալու է մի քանի հատվածներով, հիմնական կենտրոնացումը կլինի այս շաբաթվա վրա եւ բոլորը մեկ խորագրի տակ են Բրիտանիան ինչպիսին բաց թողնված ելնելով քերականությունից եւ դրանցից մեկը թե ինչպիսին է Բրիտանիան արվեստն է, այսինքն Բրիտանիան արվեստն Եվ այդ ծրագրի շրջանակներում մենք ուզում ենք ողջունել Շոն Մակալեստերին, ով այստեղ է գտնվում իր ծրագիրը ներկայացնելու, որը ներկայացնում է ռետրոսպեկտիվը իր եւ մի քանի կրթական հատվածներ, եւ եթե դուք չեք տեսել Շոնի ֆիլմերը, ապա խորապես իսկապես խորհուրդ եմ տալիս դիտել դրանք, որտեղ շատ դիտարժան են։ Yeah, as I was saying, I'm going to use one of Sean's quotes where he says that his duty as a filmmaker is to go beyond performance. Ես կհղեմ Շոնին, ով ասում է, որ իր պարտականություններից մեկը իբրև ռեժիսոր կատարողականությունն է, այսինքն պերֆորմանսն է։ And Sean has been around the world filming for organisations such as the BBC. Եվ Շոնը աշխարհով մեկ շրջագայել է աշխատել այնպիսի ընկերությունների համար, ինչպիսին է BBC-ն։ In places such as Iraq and most recently Syria, he manages to tell the stories of people struggling to survive and really bring out their characters. Another quote, I think, he tells stories of people struggling to survive but who are ultimately survivors. Եվ նա եղել է այնպիսի վայրերում, ինչպես Իրաքն է եւ բոլորովին վերջերս Սիրիան, որտեղ որ նա նկարում է պատմություններ մարդկանց, ովքեր պայքարում են գոյատմարտի համար, սակայն եւս մեկ ջբերում կանեմ Շոնից, նա ասում է, որ այդ պայքարողներն արդեն գոյամարտիկներ, այսինքն հաղթական գոյամարտիկներ են։ And of course, with having Sean here, and like many of the events which we're running through the week, we wouldn't be able to do without the support of our partners. So I'd also like to take the opportunity to thank the Institute of Contemporary Art for working with us to bring Sean to Armenia. Եվ Շոնին Հայաստան ուրեմն հրավիրելու ծրագիրը չէր իրականանա առանց մեր գործընկերների, ուստի կուզենայի օգտվելով առիթից շնորհակալություն հայտնել մեր գործընկեր Ժամանակակից արվեստի ինստիտուտին, որի հայտ համագործակցության միջոցով Շոնը այսօր այստեղ է։ And although Sean's been several countries around the world filming, he's been very close to Armenia. He was in Georgia last year, but this is his first visit to Armenia. I'm sure he'll be made to feel very welcome. So I'd just like to say thank you, Sean, for coming. Welcome to Armenia. Enjoy your trip, and I'm sure everyone will look forward to hearing what you have planned for the week.
Ու թեև Շոնը աշխարհագրորեն բավականին մոտ է եղել Հայաստանին, անցյալ տարի նա մասնակցել է Բաթումի կինոփառատոնին իր ֆիլմով, սակայն Հայաստանում լինելու առիթ չի ունեցել, բայց կարծում եմ նրան այստեղ դուր կգա եւ ուզում ենք նաեւ Շոնի շնորհակալություն հայտնել եւ ողջունել նրան այստեղ։ Կարծում եմ բոլորը շատ հետաքրքրված եք լսել, թե ինչ ծրագրով է նա եկել եւ ինչ է նախապատրաստել մեզ համար այս շաբաթվա ընթացքում։ Քանի որ պարոն Կարոյանը դեռ չի միացել մեզ, կխնդրեմ Թագուհի որպես ծրագրի համադրող ներկայացնեք ինչ է սպասվում հանդիսատեսին առաջիկա 10 օրվա ընթացքում եւ նաեւ կինոգետներին ու ռեժիսորներին, մի քիչ ծրագրային։ Շնորհակալություն։ Կարծում եմ, որ ծրագիրը բավական հետաքրքիր պետք է լինի, որովհետև ամսի 2-ից 9 մեզ մոտ ծրագրավորված է Շոնի հետահայաց ցուցադրությունը ֆիլմերի, որը կընթանա Նաիրի կինոթատրոնում, պետք է նշեմ, որ մուտքը ազատ է, եւ ուստի կխրախուսեի հանդիսատեսին անպայման գնալ եւ դիտել ֆիլմերը։ Ամեն ֆիլմ ունենալու է 2 ցուցադրություն, մեկը երեկոյան, մեկը ցերեկային ժամերին, որպեսզի բոլորը հասցնեն բոլոր ֆիլմերը դիտել։ Բացի դրանից, այսօր մեզ մոտ սկսվում է գործնական դասընթացը երկօրյա, որի շրջանակներում Շոնը սկսնակ ռեժիսորներին, ուսանողներին, արվեստագետներին արվեստագետների հետ մի խմբում կաշխատի, որի շրջանակներում հուսով ենք մի նախագիծ դուրս կգա, նախնական գաղափարն է առցանց հարթակ ստեղծել, որտեղ կարճամետրաժ պատմություններ կպատմվեն սիրիացի գաղթականներից Հայաստանում նրանց իրավիճակի մասին, նրանց փորձառությունների մասին եւ արդեն բավականին մենք դիմորդներ ունենք, հիմա պետք է գնանք, տեսնենք, շատ ոգեշնչված ենք, տեսնենք ինչ է դրանից ստացվում։ Բացի այդ, մենք կունենանք նաև բաց դասընթաց լայն հանդիսատեսի համար, որը կլինի վերջին օրը Շոնի ներկայության Հայաստանում ամսի 4-ին, եւ հուսով ենք, որ մինչ այդ արդեն հասցրած կլինեն մարդիկ դիտել ֆիլմերը, որպեսզի շփումը առավել ինտենսիվ եւ հետաքրքիր ստացվի։ Մոտավորապես այսքանը իսկ ֆիլմերի մասին տեղեկատվություն եւ ծրագրի ժամացույցակի մասին տեղեկատվություն կարող եք իմանալ մեր կայքից ICA.am այդքանը մոտավորապես։ Շնորհակալություն, հիմա հարցը ուղղեմ պարոն Շոնին, Հայաստանում ցուցադրվելու է նրա 7 ֆիլմերը, ուզում եմ իմանալ ինչ չափանիշներով եւ ինչու են ընտրվել հենց այդ 7 ֆիլմը Հայաստանի հանդիսատեսին ներկայացնելու համար։ Hello. Hi. Yeah, it's really great to be here in Armenia. I'd always heard of Armenia when I was filming in different places, like in Syria. We would always go to Aleppo from Damascus and eat in the Armenian quarter. Great food. So I was always curious to come and taste it in the place where it was really made. Շնորհակալություն ինձ հրավիրելու համար։ Ես Հայաստանի մասին շատ էի լսել, բայց դեռևս առիթ չէի ունեցել այստեղ լինել։ Հատկապես Սիրիայում Հալեպի հայկական թաղամասում շատ եմ եղել եւ բավականին սիրում էի այդ խոհանոցը։ Ուստի ուզում էի անպայման գնալ այն երկիր, որտեղից որ այդ խոհանոցը սերել է։ And we're showing all of the films that I've done for broadcast television, so it's almost like a full retrospective of my work since '95. Ծրագրում ներկայացված ֆիլմերը հիմնականում հեռարձակող հեռուստատեսության համարարված ֆիլմերից են, սկսած 1995-ից, որոնք ես ստեղծել եմ, եւ քանի որ հետահայաց ցուցադրություն է, դա հիմնականում ներառում է բոլոր աշխատանքները, որ ես արել եմ։ And all of the films have the same theme, which is that stories are told about events in history, but told quite intimately through character. Եվ բոլոր ֆիլմերում կարմիր գծով մի թեմա է գնում, դա պատմություններ են, որոնք արդեն պատմության մեջ գրվել են, բայց պատմվում են շատ ինտիմ եւ մտերմիկ ձևով։ And I guess what makes it more unusual is that the style is quite open and free. I have the great chance, because of the relationship with the BBC,
to go to places without a script as such or without a character, and with the faith and confidence of the BBC for me to come back with a film. Եվ ես հաջողություն եմ ունեցել լավ հարաբերություններ ունենալ BBC-ի հետ, որի շնորհիվ կարողացել եմ գնալ տարբեր տեղեր առանց սցենարի, արդեն առանց ընտրված հերոսի, միայն ունենալով BBC-ի վստահությունն առինց, որ մի լավ բան կստացվի դրանից. So in the series of films, there's one film that I made in 1998 in Iraq when Saddam Hussein was still in power. And there's a film in 2005 that I made after the fall of Saddam, and I guess looking at those two films is interesting. You can see the change in history through the film. Օրինակ Իրաքում երկու ֆիլմ եմ արել, մեկը 1998-ին, մյուսը 2005-ին, եւ կարող եք այդ փոփոխությունը պատմության հարացույցի տեսնել այդտեղ, որտեղ բավականին ակնհայտ են տարբերությունները, որոնք տեղի են ունեցել հասարակությունում. And there's another film from England about refugees that were coming from the north of Iraq, from Kurdistan, when we had a big influx in 2003. Which might be relevant to the situation happening in Armenia now as Syrian refugees are arriving. Եվ մեկ ուրիշ ֆիլմ ունեմ Բրիտանիայում նկարահանված, որը պատմում է իրաքցի գաղթականների մասին, հյուսիսից Քուրդիստան տարածքից, եւ կարծում եմ, որ դա մենք բավականին ուժեղ ներհոսք ունեցանք 2003 թվականին, միգուցե դա նաև նման է իրավիճակին, որ դուք այսօր ունեք, երբ այդքան սիրիացի գաղթականներ եք ընդունում Հայաստանում. Հնարավորություն տանք լրագրողներին, եթե հարցեր ունեն ուղղեն, նոր շարունակեմ միկրոֆոնը. Շոնին հարց ունեմ. Այդ հակամարտությունների մասին նկարած բազմաթիվ ֆիլմեր ունի, ես կուզեի, որ հակամարտությունների վերաբերյալ նշված եւ Իրաք, Եմեն, Սիրիա եւ այլ կարծիքները շատ հակասական են, քաղաքական գործիչների ներկայացումները արևմուտքի եւ արևելքի սկզբունքորեն տարվում են եւ որևէ աղերս չունեն. Չգիտեմ, չի ավելի վստահում եմ վավերագրողին, կուզեի իմանալ իր հայացքը այդ հակամարտություններին, ինչն է ընդհանուր այդ հակամարտություններում, ինչն է միավորում եւ ինչպիսին է ինքը տեսնում այդ հակամարտությունների ակունքը, ինչից են ի վերջո դրանք ծնվում եւ սկիզբը որն է. I would like to hear your opinion because it is very contradictory what the results from the news are speaking about it. And I would trust you as a film perspective on what is common about those conflicts and what is different and what unites some and where those conflicts. I mean, all the conflicts are quite different, really. You can't just answer one question for all of the conflicts. I think in the same way that you can't really answer the same with the Arab Spring, so-called Arab Spring, because each revolution or so-called revolution is very different. Sort of in places like Egypt and Tunisia, there's difference to Libya and Yemen in a way. So in what I don't know what does she mean? What unites them? Like what's common where they come from? Well, I mean, what I've witnessed is. What I witnessed firsthand was the bravery of the people, really, and I think when people see other countries doing it, they feed off that bravery somehow, and when you see a nation that have lived in fear lose the fear and run in front of live bullets, then you see the change. However much we want to prevent it or stop it, it's unstoppable at that point. Because they're feeding off they're feeding off the enthusiasm of the neighbours, and that's what's often taking them to the streets. Տեխնաժամները բավականին տարբեր են ամենտեղ եւ դրանց աղբյուրներն էլ են տարբեր, ուստի դժվար է ասել, որ թե ինչով է կարելի միավորել դրանք, որովհետև բավականին տարբեր է իրավիճակը Եմենում եւ Լիբիայում եղել, քան ասենք Եգիպտոսում եւ Թունիսում չես կարող ինչ որ առումով համեմատես, բայց մյուս կողմից
ինչը որ կարելի է ընդհանուր տեսնել, դա մարդկանց ոգևորությունն է եւ ձգտումը փոփոխությունների, որը նրանց բերում է փողոցներ եւ հիմնականում այդ ոգևորության աղբյուրը լինում են իրենց մոտերիմները, իրենց հարևանները, որոնց հետ շփման միջոցով իրենք ոգեշնչվում են այդ փոփոխության եւ ընթանում են դեպի փողոցներ, գնում են դեպի փամփուշտներ, դեպի անհայտություն եւ վտանգ։ What are the big ideas? Yeah. I mean, the people are dying for a whole load of different reasons in Syria, unfortunately. But the people that are dying on demonstrations that are protesting for the removal of the Assad regime are dying because they're sick of they've had enough of the one rule family, you know, the corruption and the way of life that's been, you know, the strong arm of Assad and all of the stuff that they've been living under for years. They want the removal of the regime. And again, they've lost the fear, a lot of those people, and they're just going to the streets. They don't care. Ասում եմ Սիրիայում իրավիճակը այնքանով ուրիշ, որ իհարկե շատ են զոհերը, բայց մարդիկ ինչն է պատճառը, որ նրանց մաղում է փողոցներ, դա այն է, որ մարդիկ հոգնել են կոռումպացված համակարգից, մեկ ընտանիքի իշխանությունից եւ Ասադի այդպես ամուր բռնակալ ձեռքից, ուստի նրանք կորցրել են իրենց վախը եւ ընթացել են դեպի փողոցներ, որովհետեւ այլևս չեն կարող հանդուրժել այդ համակարգն այդ իրավիճակը։ Ընկերություն, որոնք են այն երեք խորհուրդները, որոնք նա տալիս է սկսնակին ռեժիսորներին եւ ինչ է փոխել տեսախցիկների կյանքում։ Շնորհակալ եմ։ Well, the first advice I always give is if you can find another job, find it. Առաջին խորհուրդը միշտ տալիս եմ, եթե կարող եք ուրիշ գործ գտնել, գտեք դա։ And then if you can't find another job, be prepared to get divorced. Divorced. Եվ եթե չեք կարող ուրիշ գործ գտնել, պատրաստվեք, որ բաժանվելու եք ձեր կնոջից կամ ամուսնուց։ And then once you've got divorced, buy a decent camera. Sorry? Once you've got divorced, buy a decent camera. Եվ հենց բաժանվեք, մի հատ լավ կարգին տեսախցիկ գնեք։ I think what I've managed to do with the films is be myself behind the camera, which is what I learned through the National Film School in Britain that I went to. And that has allowed me to travel with my camera. I don't take a crew, I just take myself. I have a very small camera and I can go into people's lives. So how was the camera? The camera's allowed me to see the world and to see people's lives and put them on the screen, which is great. Ասում եմ, տեսախցիկի հետևում ես սովորել եմ ես ինքս լինել, այսինքն ինքս ինձ ճիշտ զգալ, ինչը սովորել եմ ազգային կինոդպրոցի ժամանակ, եւ տեսախցիկը դրանով ինձ ցույց է տվել ճամփորդել, տեսնել տարբեր մարդկանց կյանքերը եւ հնարավորություն ունենալ դա տեղափոխել է մեծ էկրանին, ինչ կարծում եմ հրաշալի է։ Եթե հնարավորություն ունենայիք Հայաստանի մասին film նկարանելու, ապա ինչ film կնկարանայիք։ I've not been here long enough to answer that correctly, but I'd thinking very quickly off the top of my head what would I shoot. I'd probably go and find a nice restaurant and go and film some people making some great Armenian food just so that I could eat it at the end.
Ասում շատ փորձառություն չունեմ եւ շատ տեղյակ չեմ Հայաստանից, ներքին իրավիճակից, որպեսզի կարողանամ ինչ-որ մի պատասխան տալ, ուստի ստիպված եմ արագ մտածել։ Երևի թե մի ֆիլմ կանեի հայկական ռեստորանների մասին եւ այն մարդկանց մասին, ովքեր այնտեղ այդ սնունդը պատրաստում են, որպեսզի վերջում դա ուտեմ։ Or a winemaker. I'd enjoy drinking Armenian wine and making a film about Armenian wine. Կամ օրինակ հայկական գինե գործի մասին գտնեի մեկին ով գինի է պատրաստում եւ նրա մասին ֆիլմ անեի։ And then I'd make a follow-up about cognac. Ապա կշարունակեի կոնյակով։ Շնորհակալություն, մեզ միացավ ժամանակակից արվեստի ինստիտուտի տնօրեն պարոն Նազարեթ Կարոյանը, կուզեի, քանի որ թագուհին արդեն ծրագիրը հակիրճ ներկայացրեց, թե ինչ է սպասվում կինոգետներին եւ ռեժիսորներին, ես կուզեի մի քիչ հանդիսատեսի համար, դուք այն 7 ֆիլմերը, որ ընտրված են, որ ցուցադրվելու են, այն ընդհանուր գիծը, ձեր, չգիտեմ, մեկնաբանությունը, ինչ է տեսնելու հանդիսատեսը։ Հանդիսատեսը տեսնի զինված աչք, որը գործում է ամենատարբեր պայմաններում, երբեմն պայմաններում, որտեղ որ աչքը սովորաբար չի կարող տեսնել։ Խոշոր պլաններ, պես կատաստրոֆաների հետ կապված, միգուցե, եւ ինչպես սոցիալական, քաղաքակրթական, այնպես էլ անձնական, հոգեբանական, սոցիալական կյանքում։ Շնորհակալություն, ես հարցս ուղղեմ պարոն Շոնին, քանի որ BBC-ի հետ համագործակցության մասին խոսք եղավ եւ լավ համագործակցության, ուզում էի հարցնել ինչ միջամտություններ են լինում երբեմն, որովհետեւ գիտեմ, որ ակամա հեղափոխականը ֆիլմի վերջում եղել է երեխայի մահվան կադր եւ BBC-ն միջամտել է, որ այդտեղ երեխայի իրավունքի խնդիր կա, խնդրել է, որ փակել կադրը, ինչի հետևանքով կարծեմ վերացրել են ընդհանրապես այդ կադրերը հանվել են ֆիլմից։ Կուզեի իմանալ, ինչպիսի միջամտություն է լինում, երբ որ Բրիտանիայում փաստորեն նույնիսկ պատերազմական կադրերում մարդու իրավունքներն են գերակայում, այլ ինչ միջամտություն կարող է ունենալ BBC-ն։ I think it's just about taste and decency that the BBC were worried about. There was a scene at the end of the Yemen film where there is a massacre, and the scene, I think, it runs longer than any news footage, and it's very graphic, much more graphic than the news is normally. But I finished the sequence with a boy who I'd followed, was 10 years of age, who dies on camera, shot in the face. And it's in the festival version. It's in the version that we'll play here. The BBC asked me to take it out because of they have something called decency or something. I don't know. I mean, it's just some. As far as I'm concerned, it's some suit in the office that needs to get out a bit more. But I suppose they just. There's just a degree to which it goes too far, I think, with how many people dying on camera you can see. And I appreciated the fact that they let me keep the sequence as it was. Without that, it was okay, it was a compromise. Եմենի մասին ֆիլմում իսկապես նման տեսարան կա, բայց կարծում եմ դա ինչ-որ առումով ճաշակի եւ հարմար պատշաճության խնդիր է, որովհետեւ այդ հատվածում բավականին երկար է սպանությունների տեսարանը, զանգվածային եւ դա բավականին այդպես ակնհայտ տեսարաններ են, բաց տեսարաններ են, որոնք վերջանում են
են այդ 10 տարեկան երեխայի մահով ու կրակում են դեմքին, բայց BBC-ն ես ուրախ եմ, որ իրենք թույլ տվեցին, որպեսզի այդ ամբողջ հատվածը գոնե պահեմ, որովհետև հարցը թե մինչև որ աստիճան կարող է ցուցադրել են ինչ-որ նույնիսկ նորությունների լրահոսում շատ ավելի կարճ եւ սեղմ է ներկայացվում։ Փառատոնային տարբերակում եւ այն տարբերակում, որը դուք կտեսնեք, այդ կադրերը պահպանվել են, իսկ BBC-ի համար ես այդ երեխայի հատվածը հանել եմ։ Եղավ, շնորհակալություն եւ ուզում եի հարցնել նաեւ այն նախագծի մասին, որը դեռ չի դարել ֆիլմ, բայց սիրիական սիրո պատմության նախագիծ լսել եմ, որ ունի, կուզեի եթե կարելի էր բարձրաբանել, թե ինչի մասին է լինելու։ The Syrian film has been my life for 4 years, really. It started, how did it start? It started before the Arab Spring. I was interested in looking in the Arab world after making films in Iraq and various other places. I'd never been to Syria. Սիրիական սիրո պատմություն նախագիծը բավականին հետաքրքիր է ինձ համար, մինչ 4 տարի է կյանքումս է, եւ ճիշտն ասած դա արաբական գարնից առաջ եմ սկսել նկարահանել, ուղղակի Իրաքում եւ մի քանի այլ արաբական երկրում լինելով ու աշխատելով, ինձ հետաքրքիր էր ավելին փորձել ներթափանցել արաբական աշխարհում։ But I couldn't get the BBC to commission Syria because Syria wasn't interesting at that time. They told me go to Libya and make a film because at least Libya you have Gaddafi, in Syria you have nothing. Բայց այդ ժամանակ ես չկարողացա համոզել BBC-ին, որպեսզի իրենք ինձ հանձնարարեն այդ նախագիծը, որովհետև Սիրիան այդ ժամանակ իրենց համար հետաքրքիր չէր, ասում էին գնա Լիբիա, Լիբիայում գոնե Գադաֆին կա, իսկ Սիրիայում ոչ մի հետաքրքիր բան չկա։ But I'd gone to Syria by then and realized that they had a really great hummus, so I was staying there. Բայց մինչ այդ արդեն եղել էի Սիրիայում եւ հայտնաբերել էի, որ հրաշալի հումուս ունեն, ուստի որոշել էի մի քիչ ավելի երկար ընտեղ մնալ։ And I met this character and I started filming in Syria, and this character his wife was in prison for writing a book and he was trying to get her released. Եվ այնտեղ հանդիպեցի իմ ֆիլմի հերոսին, ում սկսեցի նկարահանել, նրա կինը այդ ժամանակ բանտում էր, ում նստեցրել էին գրքի համար, որը նա հեղինակել էր։ And then the revolution starts, and he goes to the streets with the revolution to try to put pressure on the government to give an amnesty to political prisoners, and he succeeds and gets her out of prison 2 years later. Եվ հերոսը միանում, երբ սկսվում է ապստամբությունը, հերոսը միանում է այդ հեղափոխական ապստամբությանը եւ դուրս է գալիս փողոց, որպեսզի ճնշում գործադրի կառավարության վրա ինչ-որ կերպ, որպեսզի քաղաքական քաղբանտարկյալների համար համաներում հայտարարվի, ինչը 2 տարի անց նրան հաջողվում է եւ ինքը կնոջը հանում է բանտից։ So I went back to the BBC. I said, "Look, this film in Syria, it's kind of popular now. Can we get it commissioned?" And they said, "No, Syria's everywhere now." Հետո գնացի BBC եւ ասեցի, գիտեք, բավական հետաքրքիր բան է ստացվում եւ Սիրիան էլ բավական հիմա այսպես կարևոր թեմա է, միգուցե հանձնարարեք ի վերջո։ Ասացին, չէ, Սիրիան հիմա ամենտեղ է։ So to finance the film, I was using money from Channel 4 News, who would send me in secretly to make 10-minute news reports. Ուստի ֆիլմը անելու համար ես օգտագործում էի 4-րդ ալիքի գումարները, ովքեր ինձ գաղտնի կերպով ուղարկում էին Սիրիա 10 րոպեանոց լրահոսներ պատրաստելու համար։ And I would film my family on the side and shooting the news reports in the daytime, and then there was a common joke we had in the family was that everybody had been in a Syrian prison except me, and then I get arrested. Եվ մի կողմից ընտանիքս էի այսպես ասած նկարում, մյուս կողմից ցերեկները լուրեր էի պատրաստում եւ այդ ընտանիքում կատակ կար, որ հենց ընտանիքում բոլորը բանտում եղել են բացի ինձնից ու այդ պահին ինձ բանտարկեցին։ So I'm in prison for a week, and then we moved, the family flee to Lebanon, and then the family are in Lebanon for 9 months where I continue filming them, and Assad then tries to get them
so the French give them safe passage to France. Եվ ես մի շաբաթ բանտում էի, իսկ ընտանիքը գաղթեց Լիբանան եւ 9 ամիս այնտեղ մնաց, բայց Ասադը այնտեղ էր ուզում նրանց հասնել եւ ստիպած էին ապաստարան խնդրել Ֆրանսիայից, որը որ նրանց դա տրամադրեց եւ նրանք տեղափոխվեցին Ֆրանսիա. So after their long story of looking for freedom with each other, they now have freedom in the West, but unfortunately they're at war with each other. Եվ միմյանց իրար հետ ազատության համար պայքարելու այս պատմությունն ունենալով, երբ նրանք հասան ազատության արևմուտքում, այժմ պատերազմ են միմյանց հետ. And I'm still filming them in France. Եվ ես դեռ շարունակում եմ նրանց նկարը հանել Ֆրանսիայում. Շնորհակալություն, ուզում էի հարցնել որպես ռեժիսոր գոհունակության ինչ զգացողություն է լինում, ինքը ամիսներով փաստորեն պատերազմական իրադրություններում է լինում, վերջում ֆիլմ արտադրությունից հետո ինքը վերջ ֆիլմը պատրաստ է, նրանք բերում են մրցանակներ, կա այդ գոհունակությունը, այսինքն այդ պատերազմական իրադրությունում լինելու այդ դժվարությունների վերջում ինքը գոհ է այն արդյունքից, որ ունենում է եւ արդյոք այդ արդյունքը միայն ֆիլմի մրցանակներն են. I think it's bringing stories that don't normally get seen to the television screens because news tries to tell a story in 30 seconds or 3 minutes. With a documentary, you can do things that news can't do. So that's good. Ինձ համար կարևոր է, որ հետաքրքիր կարևոր եւ հրաշալի պատմությունները հասնեն հեռուստատեսություն կամ մեծ էկրանին, ինչը լրատվականների դեպքում չի պատահում, երբ առավելագույնը 30 վայրկյան է տրամադրված վավերագրական ֆիլմի դեպքում ուրիշ է եւ ավելի լայն են հնարավորությունները եւ ես ուղղակի ուրախ եմ, որ դրանք հատեղ են հասնում մարդկանց. Շատ լավ, եթե լրագրողները հարցեր չուն, կամ մի եւս վերջին հարցը դες. Միացրեք լավ. Մյուզեյում մի այսպիսի հարց ունեմ, ուղղակի ասենք խաղաղ պայմաններում նկարահանվող վավերագրական կինոն ուրիշ է, թեժ կետերում նկարահանվողը ուրիշ է. Առաջին անգամ ինչը ձեզ բերեց դեպի վավերագրական կինոն հենց թեժ կետում նկարահանելու, ինչ է դա ձեզ համար նշանակում եւ ինչով է տարբերվում առանձնահատկությունները. I first went to Iraq after leaving the film school, and I saw what was going on in Iraq after the 1991 war, and there was a sort of news blackout in Britain, but millions of people died after the war because of the United Nations sanctions against the country, and that's what kind of interested me really. After that, I stayed and made films in Iraq, and from there, my interest grew in the Middle East really. Առաջին անգամ կինոդպրոցն ավարտելուց հետո եմ գնացել Իրաք, ինչը 91 թվականի պատերազմից հետո էր, եւ երբ գնացի այնտեղ հասկացա, որ մի խոշոր հատված լուրերը ընդհանրապես չեն լուսաբանում Բրիտանիայում, եւ իրականում պատերազմից հետո միլիոնավոր մարդիկ են մահացել ՄԱԿ-ի սանկցիաների պատճառով, ինչը ոչ ոք շատ առանձնապես չգիտեր լուրերից. Եվ բարբերաբար գնացել եւ վերադարձել եմ այնտեղ ֆիլմեր եմ արել. When I go to these places, I try not to go when there's a war. I like to go after the war or before the war. I'm not that brave really, and I don't really find it so interesting when the war is actually happening. It's more interesting after. Եվ ես ճիշտ ասած չեմ գնում պատերազմի ժամանակ, գնում եմ պատերազմից հետո կամ պատերազմից առաջ, ճիշտ ասած այդքան քաջ չեմ ու մի կողմից, մյուս կողմից էլ պատերազմի ընթացքում նկարահանելը այդքան հետաքրքիր չի, հետաքրքիր թե ինչ է կատարվում պատերազմից հետո.
Շնորհակալություն եւ վերջ, քանի որ բրիտանական օրերի շրջանակում ենք հանդիպում, ուզում եմ իմանալ ինչ է իր համար Բրիտանիան։ Այս խորագիրը խնդրում եմ շարունակի նախ եւ առաջ. Britain is for you, yeah. Just a word. Cold. Բրիտանիան ցուրտն է։ Շնորհակալություն ձեր օրը մեդիա կենտրոնից սկսելու համար այսօր։ Իմ հյուրերն էին բրիտանացի կինովավերագրող Շոն Մաքալիսթերը, Հայաստանում Մեծ Բրիտանիայի փոխդեսպանը Մայես Մորզը, Հայաստանի Ժամանակակից արվեստի ինստիտուտի տնօրեն Նազարեթ Կարոյանը եւ ծրագրի համակարգող Թագուհի Թորոսյանը։ Հիշեցնեմ, որ այսօր երեկոյան ժամը 7-ին Նայիրի կինոթատրոնում կլինի բացումը ֆիլմերի ցուցադրության ակամա հեղափոխականը ֆիլմով։ Մենք հանդիպումները մեր հայտնի բրիտանացիների հետ շարունակելու ենք, հոկտեմբերի 4-ին հյուրընկալելու ենք վերագրող հրապարակախոս Lance Price-ին, բաց մի թողեք մեր հանդիպումները, ես Աղավնի Եղիազարյանն եմ, մենք Ամեկ Պլյուսի ինտերնետային ուղիղ եթերում էինք, շնորհակալություն առայժմ։